Իվան Վանիկ Լալայան, խորհրդային տարիներին մեխանիզատոր, գլխավոր ինժիներ Հայրենի Շահումյանի շրջանի Էրքեջ գյուղում։ 1988-ին, երբ Արցախյան շարժումը դեռևս խաղաղ բնույթ ուներ, կազմակերպում է շրջանի առաջին ինքնապաշտպանական ջոկատը, դրանում ներգրավելով իր 7 եղբայրներին և համագյուղացիներին։ Մեկ տարի անց ջոկատը մտնում է Մեծ Տիգրան աշխարհազորային գնդի մեջ։ Հետ չենք մեր, նրա կարջենք շարժում։ Բայց հիմա մարդիկ տան, ուրիշ մտքեր արտահայտում։ Սա ավարտվում են, ես այդ միտինգը չեմ տեսել։ Ես առաջան հանել, որ միտինգ տեսածել, ես 3 տարում էր։ Ես առաջինը առաջան հանել, ես 3 տարում որ ներկայացել ստեր։ Առաջին մարտը սկսվեց 1990 թվականի հունվարի 9-ին, ադրբեջանական անկազմակերպ հրոսակների երրորդ հարձակում Ներքեջի վրա ավարտվեց խայտառակ փախուստով և 60 գերիներով։ Մեկ օր անց ադրբեջանցիները վերսկսեցին գրոհը արդեն Մանաշիդի ուղությամբ։ Այստեղ ադրբեջանցիները 30 զոհ տվեցին ու կրկին փախան մարտի դաշտից։ Հարձակումը շարունակվեց Կարաչիների ուղությամբ ու նորից խայտառակ փախուստ։ Լալայանը հասկանում էր, որ ռազմական վտանգից բացի ադրբեջանական հարձակումների նպատակը գյուղերի հայաթափումն է։ Հոգեբանական ճնշումը հաղթահարելու համար պահանջում էր, որ իր ու իր զինակիցների ընտանիքները շարունակեն գյուղատնտեսական աշխատանքները։ Ինսունմեկ թվականին Լալայանի ջոկատը մասնակցում է Մարտունաշեն Գետաշենի ինքնապաշտպանական մարտերին։ Հուլիսից կանոնավոր զորամիավորումների աջակցությամբ ադրբեջանական հարձակումը Էրքեջի դեմ, որը ավարտվում է մոտ 50 զոհով եւ ադրբեջանի ներքին գործերի փոխնախարար Մամեդովի ղեկավարությամբ։ Խորհրդային հրամանատարության միջնորդությամբ Մամեդովին ազատ են արձակում։ И как он, да, я, бачка на, а мы с тротером обещали, неделю, на зеркало. Славика, Махатова, Чакапа Марту, Зорова. Я кинь линейк Славики на Матовик. Чего за Матовик? Кавраду куда нам чили шахмяна, Арабава? Мерсирда на очередь, Чавак, вы что? Сидеть бы здесь уже сделано, мы как бы на кто нервы кнем. А шаты, бешеры тебе. Третье энде, зубы кому махнули мы, а рад зенки. Пету, я бы рад арка сказать, вот мы это. А шаты целых заветные, станут нервы, вон оцелей, мы тебя на говоре пахи. Я бы дам вас им вот Մարդիկ այս տեսով որտես սեղանի, աթորը կրիվա, կրիվա դիմեր։ Հիմա էլ ժամանակը չտվեք։ Եթե մոր հողերը բաստորեցին, Ժավյանը բաստորեցին, Հայաստանը բաստորեցին։ Հուլիսի 12-ից հարձակումը վերսկսվում է։ Օթային եւ ցամաքային զինտեխնիկայի դեմ օրհասական մարտ է ընթանում։ Մնում էր ապահովել բնակչության նահանջը Վերիշեն։ Արկի պայթյունից Լալայանը ծանր վիրավորվում է, բայց շարունակում է դիմադրել մինչև վերջին շունչը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։